Ներկայում Հայաստանյան բանկերում 1.5 միլիոն հայ ներդրել է 1.5 միլիարդ դոլարի ավանդ։ Ըստ սոցիոլոգների, սա բանկերի հանդեպ վստահության աճի արդյունք է։ Ուլուրերը, որ նոր տարվա սեղանի համար գնում են վարկեն վերցնում, դա մի քիչ չափազանցում է, թեպետ ես մի երեք ընտանի գիտեմ, որ նման քայլերն արել։ Ուսումնասիրությամբ հայերի 5-ից 7% նոր տարին տանը չի նշել։ Տոները հիմնականում անցկացրել են Ծաղկաձորում, Դիլիջանում կամ Դուբայում և Կիպրոսում։ Իսկ մարզերում բնակվող ծնողներին այցելողների թիվը 30%-ից դարձել է 7%։ Ծախսատար է, բացատրում է Ահարոն Ադիբեկյանը։ Պապիկ տատիկների շրջանակում աթարով փեջը վառել, խորովատը թոնիրում անել, նման բաներ դեր մեզ մոտ գոյություն ունի։ Սոցիոլոգի խոսքով ընտանիքների 50%-ը վերջին խնայողությունները նոր տարվա սեղանի վրա է ծախսել։ Պարզավոր է, կեսը արդեն փետրվա հունվարի կեսից պրոբլեմներ կունի սննդի հարցերով։ Ընդհանրապես մեր ընտանիքների 85%-ի եկամուտի հիմնական մասը գնում է սննդի։ Սոցիոլոգը կանխատեսում է, որ նոր տարում հուսադրող է մաքսային միությանը անդամակցելու հնարավորությունը, այն կնպաստի մեր երկրում ապրանքների էժանացմանը։ Եվ եթե մաքսային ուրեմն միությունը դառնա մեր ապագա կենսավոլորտը, պարզաբար մենք պետք է կարողանանք ավելի մեծ եկամուտներ քաղել։ Ահարոն Ադիբեկյանը համոզված է, որ Հայաստանը կարող է դառնալ մաքսային միություն նորագույն տեխնոլոգիաներ ներմուծող երկիրը։ Լուիզա Սուքիասյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։